Ավտոմեքենայի կառուցվածքի դասեր սկսնակների համար։ Մաս առաջին՝ յուղի ֆիլտր։ Յուղի ֆիլտրը շարժիչի յուղման համակարգի հիմնական բաղադրիչներից մեկն է։ Նրա առաքելությունն է մաքրել շարժիչի յուղը աղտոտումներից, փոշուց, մետաղական թեփերից և այլ մասնիկներից, որոնք կարող են վնասել շարժիչը։ Երբ շարժիչը աշխատում է, յուղը շրջանառվում է համակարգում, անցնելով ֆիլտրի միջով։ Ֆիլտրի ներսում գտնվում է հատուկ զտիչ տարր։ Այն պատրաստված է ցելյուլոզայից կամ սինթետիկ մանրաթելերից, որը պահում է կեղտը, թույլ տալով անցնել միայն մաքուր յուղը։ Շատ ֆիլտրերում կա նաև շրջանցիկ փական։ Եթե ֆիլտրն աղտոտված է կամ յուղը չափազանց խիտ է, փականը բացվում է, և յուղը շարունակում է շրջանառվել առանց զտման։ Յուղի ֆիլտրը պետք է փոխել յուրաքանչյուր յուղ փոխելու ժամանակ, հակառակ դեպքում կեղտը կկուտակվի, և ֆիլտրն այլևս չի գործի, ինչը կարող է հանգեցնել շարժիչի վաղաժամ մաշման։